Ես սովորաբար մի այսպիսի միտք եմ զարգացնում, որը գիտեմ, որ կարող է նաև վիճահարույց լինել, բայց ես ասում եմ մարդկանց հետևյալը, ասում եմ, եթե դուք աշխատանք եք փնտրում, որպեսզի բարեկեցություն ձևավորեք, ես ձեզ խորհուրդ եմ տալիս աշխատանք մի փնտրեք, որովհետև փնտրվող աշխատանքի արդյունքում իհարկե դուք աշխատանք կունենաք որոշակի գուցե աղքատության շեմից մի քիչ ներքև, մի քիչ վերև կարողանաք ձեր բարեկեցությունը ապահովել, բայց իրական բարեկեցությունը այդ աշխատանքը ձեզ համար չի ապահովի։ Եթե դուք ուզում եք բարեկեցություն, ոչ թե դուք փնտրեք աշխատանք, այլ այնպես արեք, որ աշխատանքը ձեզ փնտրի։ Այ այս աշխատանքն է, որ իրականության մեջ կարող է յուրաքանչյուր մարդու համար ապահովել բարեկեցություն, փող, հարստություն եւ այլն եւ այդպես շարունակ։